Հայկական բանակի ռազմավիացիոն զորամասում ավիա ուսումնական Երուսաղեմ մարտական պատրաստության ծրագրի համաձայն անցկացվում էին ուղղաթիռների անձնակազմերի ուսումնական մուտքեր, որոնց նպատակն էր թղթի կազմակերպման և ապահով ծառայության գործածումներ գրավողակների մասնագիտական հմբերի բարձրացումն ու ամրապնդումը։ Որոշ ուսումնական պլանի համաձայն այդ օբյեկտիվությամբ ածվել էր ուսումնական բարբերը անցկացված այսօր դասերի նպատակն մշտապարտ պահել ռազմական զորոտների և սպասարկող անձնակազմի մարտական պաշտոնը։ Բացի շնորհի նմանավիճ վարկերի զորացած վերջերս համադրած օթարները հարաբերություն են ստանում մուտք մասնագիտության ներքո յուրացնել ուղղաթիռի կառավարման նորանոր հնարքներ ամրապնդել նախկինում ուսանածը։ Դա է պատճառը, որ այս օրինակ ուսումնական թերիչների ընթացքում տրվող ուսումնական հանձնարարությունները մշտապես թարմեցվում են և երբևիցե չեն կրկնվում։ Մեզ ուղեկցող ուղղաթիռի անձնակազմին, օրինակ, օրվա ուսումնական թեմայի համաձայն հանձնարարվեց վայրեջք կատարել Ձյունապատ լեռան լանջին։ Այս օրինակ էքստրեմալ վայրեջքների կատարելու հմտությունը պարտադիր է ռազմական ուղղաթիռների անձնակազմերի համար, քանի որ երբեք չես իմանա, թե որտեղից հարկ կլինի տարհանել զինվորներին կամ էլ օգնության կարիք զգացող քաղաքացիական անձանց։ Հարկ է ընդգծել, որ զորամասի հրամկազմը անչափ կարևորում է գործնական դասաժամերն ու դրան շրջանակներում անցկացվող այս օրինակ թռիչքաժամերը։ Նրանք համոզված են, որ միայն այսպիսի իրականին առավելագույն ես մոտեցված պայմաններում կարելի է հղկել և կատարելագործել օդաչունների և նրանց սպասարկող անձնակազմերի գործողությունները, ստուգել և ամրապնդել այլ գործընթացում ներգրավված ամենատարբեր ուղակների համագործակցությունը։ Ամենակարևոր դասընթացը դա գործնական պարապմունքներն են։ Ես որպես օդաչու, որպես հրամասի հրամանատար նույնպես չդուրս չեմ մնում այս գործընթացից և պարտադիր բոլոր օդաչուների հետ թե գործնական թե տեսական պարապմունքներ անցկացնում եմ, նաև ոչ միայն սովորեցնելու, նաև իմ հմտությունները բարձրացնելու համար։ 19 տարի առաջ, երբ այս նույն թռիչքուղում անցկացվեց զորամասի առաջին հերթմանարարողությունը, ոչ ոք թերևս չէր կարող պատկերացնել, որ անցած կարճ ժամանակահատվածը բավական կլինի ռազմաօդային ուժերի կայացման և մերօրյա մարտական պատրաստության աստիճանին հասնելու համար։ Խոսելով վերջին տարիների ակնառու ձեռքբերումների շուրջ, ավիացիոն բազայի հրամանատար գնդապետ Սամվել Սիրանոսյանը առաջնային տեղ է հատկացնում այն իրողությանը, որ ներկայումս շնորհիվ պաշտպանության նախարարության մարշալ Արմենակ Համբերյանցի անվան ռազմավիացիոն ինստիտուտի 18-ամյա գործունեության ռազմաօդային բնագավառի գրեթե բոլոր մասնագետները պատրաստվում են մեր հանրապետությունում։ Երկրորդ դրական փոփոխությունը կայանում է նրանում, որ շնորհիվ ապահովման ոլորտում կատարված բարեփոխումների կտրուկ ավելացել են օդաչուների թռիչքային ժամերը։ Ընդ որում, հայ օդաչուներն այսօր առավել շատ ժամանակ են անցկացնում օդում, քան իրենց կարող են թույլ տալ Ռուսաստանի Դաշնության ռազմաավիացիոն ուժերի օդաչուները։ Այս ամենը թույլ է տալիս հրամանատարին փաստել, որ մեր ռազմաօդային ուժերն իզորու են կատարել իրենց առջև դրված ցանկացած մարտական առաջադրանք։ Ես որպես զորամասի հրամանատար, որպես օդաչու և որպես մարդ, որը ցավում է իր երկրի համար, վստահեցնում եմ բոլորին, որ անձնակազմը լիովին պատրաստ է իր առջև դրված խնդիրները կատարելուն։ Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի սահմանները պաշտպանելու համար։ Սակայն այս օրինակ թռիչքների կազմակերպումն ու անցկացումն անհնար կլիներ առանց ուղղաթիռների ընթացիկ սպասարկման և վերանորոգման աշխատանքների։ Հաշվի առնելով սա, ռազմաօդային ուժերի կողմից արվել է առավելագույնը ուղղաթիռների ընթացիկ վերանորոգումը սեփական ուժերով իրականացնելու համար։ Երբ մենք պատրաստվում էինք հեռանալ, զորամասում դեռևս շարունակվում էին ուղղաթիռների անձնակազմերի գործնական դասընթացները։ Այստեղ համոզված են, որ յուրաքանչյուր օր և պատեհ հնարավորություն հարկ է ծառայեցնել ի նպաստ օդաչուական անձնակազմերի թռիչքային հմտությունների կատարելագործմանը։ Դա է պատճառը, որ զորամասում այսքան մեծ ուշադրություն է դարձվում ուսումնական փուլի շրջանակներում անցկացվող այս օրինակ գործնական դասընթացներին։ Այստեղ համոզված են, որ միայն այս կերպ կարելի է հղկել թռիչքային գործընթացում ներգրավված բոլոր օղակների գործողությունները, իսկ դա, ինչպես ցույց է տվել անցած տարիների փորձը, մարտական պատրաստության գլխավոր նախադրյալներից մեկն է։